ապրիլը նախ առաջերկին ազդեց որպես մարդ, այդ ազդեցությունը բնականաբար ազդեց նաև լուսանկարելու վրա, կյանքում ինչ-որ նոր հարցեր առաջացան, ինչ-որ պատասխաններ գտնվեցին ինչ-որ հարցերի, այս ապրեցին ապրիլը, ապրիլն էլ, մայիսն էլ, դուք հետ ապրեցին, կյանքն էինք նկարում. Lens Culture Exposure Award, մրցույթին էի դիմել, ու տենց պարզած որ աղթողների մեջ է առաջին, երեկի մեջ եմ, չիկեն լավ էր որը տեղա, որտև նախ պատմությունը ինքը ապրեց, պատմությունը շատ մեծ աշխարհագրություն ունեցավ, այս կելիքը մարդ դրա մասին ունեցավ, կելիքը մարդ տեսավ. Արաբաղի հարցը այլի մի անգամ ևս ինչ-որ տեղ դուրս եկավ. Մրցույթի ամենագլխավոր արժեքներից մեկը էր, որ ինքը միջազգային մրցույթերը ոչ ոք ոչին դեռ ճանաչում ու չգիտեմ չկանոնային ճանաչում, ասենք Արաբաղի պատմությունը կանացնում է պատերազմի մասին, նա ինչ գիտեին. Ու դա օբյեկտիվ գնահատական էր, նախքան դա այդ մասշտաբի ոչ մի այդ մասշտաբի հետաքրքրություն առաջացնող բան չէր եղել, ու գուցե չգիտեմ, շուտ իմ հետագա աշխատանքի վրա ինչ-որ ձևով ազդեց նաև, որ պատասխանատվությունը մեծացավ ինձ վրա. Ես իմ էտապ էր, փուլ էր, որ անցա, ու չգիտեմ, տեսնեմ, հետո անցկազդի, ինչ վրա կյանքս, իսկ դա արդեն